Բարի օր ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ ամեն ինչ նորմալ, Փառք Աստծո։ Առավոտյան գործընթացը աշխատանքը սարեցի եւ հիմա դեպի հաջորդ հոլանդերեն ասում են ասպրակ հանդիպումը ֆիզիկապես, այդ ընթացքում մի փոքր ուղիղ եթեր մի քանի թեմաներով կարճ կոնկրետ ուզում եմ ձեր հետ մտքերս կիսեմ։ Ուրեմն նախորդ ասեմ, որ եթերները, որը ես նախատեսել եմ Մերի Տոմոյանի հետ միասին ֆորմատով, նոր ֆորմատով, դա չի նշանակում, որ ես ինքս ուղիղ եթերներ չեմ անելու։ Դա շատ մարդիկ ինձ հարցրեցին մեր եթերից հետո, շաբաթը մեկ անգամ կլինի միասնական եթեր, բայց իմ առանձին եթերները իհարկե եթե թեմաները կլինեն, կարիքը կլինի դրա մասին խոսալու, անպայման թեմաները կլինեն եւ դրա մասին կխոսանք։ Ալինա Մախսուդյանի էջերը ցավոք սրտի սահմանափակված են, Ալինան չի կարողանում հաճախ եթեր դուրս գա եւ նա բացել է YouTube-յան էջ, եթե մտնեք իր Facebook-յան էջը կտեսնեք YouTube-յան էջի հղումը, կարող եք մտնեք YouTube-յան էջ եւ անդամագրվեք։ Դա շատ կարևոր է Ժորժ ջան, որովհետեւ եթե չեմ սխալվում, Ալինան դեռ չունի 1000 հոգի անդամ, եթե 1000 հոգի անդամագրված լինեն, նա կարող է եթերներ անի YouTube-ից եւ դա կտրամադրվի Facebook-յան էջում նույնպես, արդեն բլոկ չեն անի։ Չեն կարող բլոկ անեն Facebook-ից։ Այսինքն շատ կարևոր է նրանք, ովքեր Ալինային հետևում են, եւ ես խորհուրդ եմ տալի հետևեք նրան։ Մտեք Facebook եւ բաժանորդագրվեք նրա YouTube-յան էջում։ Ժորժ ջան, երեք երեկոյան հայտնի դարձավ, որ Գենշտաբի պետի հետապնդումը, որը ես արդեն երկար ժամանակ նախատեսում եմ եւ գիտեի, որ արդեն նյութա պատրաստում նրա դիմաց, արդեն պատրաստ է, սա դա արդեն վերջացրած է եւ նա կհետապնդվի արտակին արդեն իսկ նրանք ովքեր ինձ հետևում են, ես մի եթեր եմ տրամադրել դրան, որ նա 2018 թվականին, երբ փոփոխություններ եղավ, երբ պաշտպանության նախարարը Դավիթը եւ Պատրոն Դավոն միասին գործարք արեցին, որպես փող աշխատեն հրթիռների բանի առումով, զենքեր առան, որը չէին համապատասխանում իրենց այդ բաներին, այդ ապարատներին, որով պետք է կրակվեր, այդ ժամանակ Արտակը ունեցել է գործունեություն եւ Արտակը չի արձանագրել, մինիմալն եմ հիմա ասում, չեմ ասում, որ ասենք մասնակցել այդ գործարքին, մինիմալը չի արձանագրել, որ այդպիսի խախտում է եղել եւ 2 տարի իրար հետևից, իրա պահեսներում եղել են անպիտան զենքեր, ոչ կոնտրոլ է արել, ոչ ստուգել է, մի խոսքով անտեր ու դուս, այնտեղ հայոց բանակի մեջ անտերություն է տիրել։ Եվ հիմա երկար բարակ նորից չեմ ասի, կարևորը նա է, որ գործը արդեն առաջ է գնում եւ արտակին շուտով եւ մի քանի ուրիշներին, մոտավորապես 7-8 հոգի, ովքեր այդ գործում կան, մեղադրանքը արդեն դատական փուլ կանցնի ու արդեն կդատեն։ Հիմա հարցը, այս մարդու վրա դատ կա, հիմա սրան երբ են հանելու, որովհետեւ միջև հիմա, եթե ես նորությունները առավոտը չեմ ստուգել, բայց միջև հիմա, որ ես ձեր հետ խոսում եմ, այդ մարդը գործի է, Գենշտաբի պետ է։ Շատ շուտապույտ հեռացնել է պետ, որովհետև այդ մարդը վերջի տարվա մեջ էլ, սա էլ ձեզ ասեմ, ինչ գող ավազակ կար եւ անպիտան մարդիկ կար առաջադրել է, որպեսզի տարբեր պաշտոններ նրանք ստանան։ Մենք էլ իմանալով հանդերձ գիտենք, որ Փաշինյանը ասել է, որ ռազմական կառույցին չի կպնելու
միջև օրս այտենց է, պաշտպանության նախարարին փոխեց, բայց գենշտաբում դեռ ռազմական տիրույթի բարձրաստիճաններն են որոշումներ անում, առաջադրում եւ այլն, բայց հերիք եւ բոլա, դա պետքա կանխվի, դա հենց ռազմական այդ կառույցի մեջ պետքա կանխվի, բայց դա կանխելու համար պետքա մի հատ ավելի ազնիվ, ավելի մի քիչ դիսցիպլինայով, ինչու ոչ, մի քիչ ավելի խիստ մարդ է պետք, որ դնեն որպես գենշտաբի պետ ու սկսի այդ խիմչիստան, այդ մաքրումը։ Որովհետև բազմիցս ասել եմ, հայոց բանակը կամ ցանկացած բանակ առանց դիսցիպլինայի, առանց կարգապահության եւ առանց ռազմական ազնվության, տեսեք ինչ եմ ասում, ոչ միայն ազնիվ, ռազմական ազնվություն, այդ պատիվը, այդ սպայի, այդ ռազմական, առանց դրա ունենալու հնարավոր չի, որ այդ բանակը ուշքի բերի։ Իսկ արտակը ոչ մի այդ սպայի, այդ ունակությունները, այդ պատվի հառումով, գիտության ոչ մեկը չուներ։ Կսպասենք, տեսնենք ինչ է կատարվում, ուղղակի ես շատ ուրախ եմ, որ արդեն գործը արվում է, արդեն տարբերություն կա եւ փոփոխություն կա։ Դա պետք է արվի։ Ուրեմն Ժորժ ջան, տարբեր տեղերից նորություններ ա գալի, մանր-մունր, ամենակարևորների մասին եմ հիմա այսօր խոսում, որովհետև ժամանակը սուղ է, երկար եթեր չեմ կարող անեմ։ Ուրեմն Ղազախստանի ղեկավարը այսօր ելույթ ունեցավ առավոտյան եւ հայտարարեց, որ օդակաբե հապկ, այսինքն հապկի ուժերը 10 օրվա մեջ կլքեն Ղազախստանը։ Այսինքն նրանք ամեն ինչը կոնտրոլի տակ են պահում արդեն, ամեն ինչը որ ասում եմ վտանգը արդեն կասեցված է եւ օդակաբեն պետքա հեռանա։ Դա այդպես էլ պետքա լինի, Ժորժ ջան, նրանք ովքեր մտածում են օդակաբեն գնաց այնտեղ մտավ, ուրեմն Ռուսաստանը էլ այնտեղից դուրս չի գա, հասկանում եք, պրիմիտիվ մտածելակերպ։ ODKB-ի այնտեղ լինելը Ռուսաստանի համար ոչ մի էական բան չէր փոխում, բացի նրանից, որ այն զորքերը, որ նա արդեն իսկ այնտեղ ուներ, տասնյակ հազարավոր թեկուզ ղազախական զորքերից, բայց իր տրամադրության տակ, ասենք օֆիցիալ սարքեց, այս հապկի դոկումենտով, Փաշինյանի դոկումենտով դարձավ օրինական, այն որ ասում ներկա լինող Ղազախստանում, ոչ այլ բան։ Այսինքն դուք կարծում եք այդ 1600-700 հոգին, որ այնտեղ էին, ասենք իրար վրա 2000 հոգի չկար ուղարկված, ասենք դրանք ինչ պետք է անեն 30 միլիոնանոց երկրում։ Եթե ինչ-որ երկրի հարց պետք է լուծեի, 2000-ը շատ քիչ է։ Իսկ Ղազախստանը այնքան զորք ունի, որ ուզենա իր զորքով կարող է ցանկացած հարց ներծում լուծի։ Ուղղակի նրանց պետք էր, որպեսզի աջակցությունը ունենային հապկին եւ հապկին պետք էր, որպեսզի աջակցություն ունենային բոլոր հապկ երկրների, ընդ որում Հայաստանի։ Ռուսաստանի ներկայությունը լեգալիզացիան անելու համար դա արվեց եւ ինչպես արդեն ասել էի, Հայաստանը փրկեց Ռուսաստանին, սա երկար ժամանակ առաջ եմ ասել, Հայաստանը Ռուսաստանի փրկումն է։ Առանց բացի չնայած որ Ռուսաստանը դավաճանեց հային, իսկապես այդպես է, դավաճանեց հային, հայը փրկեց ռուսին։ Դա է շահերի հարցը, ասենք այնպես չի, որ մենք Հայաստանը ռուսին սիրում է Կրեմլին կամ շահերի հարցը, ու այդպես էր պետք։ Այսօր թուրքական երկրները, թուրքալեզու երկրները նորից հանդիպելու են, խոսալու են եւ Թուրքիան ուզում է մտնի Ղազախստան։ Դա այդ պլանավորված կար, ուղղակի Փաշինյանը խաղը խառնեց, համաձայնությունը տվեց եւ հապկը մտավ։ Հապկը մտավ, վիճակը կայունացվեց եւ հիմա ղազախական զորքերը եւ ոստիկանությունը եւ պետությունը տիրապետում է իրավիճակին։ Դա մեզ ձեռ է տալի։ Դա չի նշանակում, որ այնտեղ դեմոկրատիա է, դա չի նշանակում, որ ղազախական մամուլը ինչ որ ասում է, դա ճիշտ է, հասկանում եք։ Այնտեղ ներկայացնում են այնպես, որ փողոցներում միայն եւ միայն տերորիստներ կամ եսի ինչ են։ Դա այդպես չի, Ժորժ ջան։
Հունվարի 2-ին, երբ որ փողոց դուրս եկան 2-ին 3-ին, այնտեղ terrorist չկար, այդ մեծ ամբողջները դրանք հասարակ ժողովուրդն էին։ Ուղղակի զզվել էին արդեն Սերժիկի Ռոբիկի ժամանակները հիշում եք Հայաստան։ Այդ այնց վիճակը այդ մարդկանց մոտ զզվել էին, փողոց դուրս եկան։ Ուղղակի դրանից օգտվեցին տարբեր երկրներ այդ սիտուացիայից, որից ամենամեծ օգտվողը, որ ուզում էր օգտվել, դա Թուրքիան էր։ Թուրանի իր պլանները ձևակերպելու համար մենք հիմա իսկապես փաստացի այդպես է տարբեր երկրներից թուրքական, ասենք Ուզբեկստանից, այնտեղ Ղրղըզստանից բաներ, ասենք այդ թուրանական, այդ գորշ գայլական իդեոլոգիաներով մարդկանց բերեցին, լցրեցին ներս, փորձեցին ուժը իրաց ձեռքը առնել, չստացվեց։ Սա ուղղակի հիշել է պետք, Ժորժ ջան, որ եթե ինչ-որ միտեղ հեղափոխություն է լինում եւ այդտեղ ղեկավար չկա, կառավարիչ չկա, ասենք, առաջնորդ չկա, ոնց էր Հայաստանում կար Փաշինյան, ժողովուրդ հետևում էին նրան։ Իսկ ով կա Ղազախստանում, դες հարց չեք տվել։ Ով կա կամ եթե ինչ-որ մեկը կա, ով է դա։ Իսկ եթե չկա, ինչու չկա։ Ասենք, ոնց կարող է հեղափոխություն լինի առանց առաջնորդի։ Իսկ մենք, ես ինքս իմ ծնողները, այդ ձևի հեղափոխություն մենք տեսել ենք Պարսկաստանում։ 1979 թվականին ես դեռ չէի ծնվել։ Ուրեմն պարսիկ ժողովուրդը հեղափոխություն արեց, որովհետև թագավորը ասենք ավելի շատ արիստոկրատ էր, ավելի հարուստների համար լավ էր, դե ժողովուրդը ապրում էին, բայց եթե օրինակ ասենք դու կոմունիստ էիր, թագավորը բռնում սպանում էր։ Այն ժողովուրդը ազատություն էին ուզում, հեղափոխություն արեցին։ Հեղափոխություն արեցին, Ֆրանսիայից բերեցին Խոմեյնուն։ Բերեցին, բայց Խոմեյնին այն ժամանակ ոչ մի ուժ չուներ։ Այնքան որ ասել էին, այս մարդը թողա, ինչ որ առաջնորդ լինի, որ մարդիկ հետևեն։ 2 տարվա մեջ Խոմեյնին համ իր դիրքերը ուժեղացրեց, համ սպանեց բոլոր իր կողմնակիցներին, որոնք տարբեր խմբերով, ասենք կոմունիստները, այնտեղ Մոջահեդինը խալխ կային, մի խոսքով տարբեր բաներ կային, որ միացել էին իրար, բոլորին ոչնչացրեց 2 տարվա մեջ եւ տոտալիտար մի հատ դիկտատուրա մտցրեց, ու միջև օրս այդպես պահում են։ Հասկանում եք, վտանգը, եթե դու առաջնորդ չունես կամ ունես մի հատ վատ առաջնորդ, ասենք դրանից վատ բան չկա, ինչ որ հեղափոխական շարժման մեջ։ Ու Ղազախստանում սենց էր, որ ոչ մի առաջնորդ չկար եւ հերթում կանգնածները առաջնորդի, բոլորը թուրք, իսկ բառից բուն իմաստով փոփ թուրք, հոգով, մտքով բոլորը ուղղորդված Թուրքիայի կողմից, Էրդոգանի կողմից։ Եվ դա կանխվեց, դա շատ կարևոր է։ Ժորժ ջան, Էրդոգանը միջև սաղա դրանց այդ ցանկությունը եւ այդ սերը դեպի Թուրան ու այդ միտքը, որ հնարավոր է, դա լի սաղա լինելու։ Երբ Էրդոգանը սատկեց, դա կսատկի։ Այսինքն սրանք հասկանում են բոլոր այդ դիվանագետներն էլ թուրքական, բոլոր այդ հարուստներն էլ, որ Էրդոգանի ողջ լինելու ժամանակ պետքա փորձել, որովհետև երբ մահացավ այդ իրանց երազանքը կմահանա։ Ու Էրդոգանը սատկելու վրա է արդեն։ Հազարով մի հիվանդություն ունի, կամաց չի կարում լավ քայլի բան։ Սրանք արագացնում են այդ process-ը, փորձում են շուշուտ անել։ Եվ ասում եմ նորից, Հայաստանի քայլը դա միակողմանի ճիշտ քայլ էր, միակողմանի ճիշտ էր եւ այդպես էլ պետքա լիներ, պետքա դրա դեմը առնվեր։ Լավ, Ղազախստանի մասին դեռ կխոսանք, որովհետեւ այնտեղ դեռ շատ բաներ կա, որ չի վերջացել, դեռ մեր տղաները եւ աղջիկները պետքա վերադառնան, դրանից հետո էլ ինչ որ հարցեր կլինի, բայց մեծ հաշվով այդ ցնցումները կանխվեցին եւ այստեղ մի հատ կողմ կա, որը շատ տխուր է եւ գոհ չի, դա թուրքական կողմն է իհարկե, որը շատ ողջունելի է, որ թուրքական կողմը գոհ չի։ Ժորժ ջան, ես ժամանեցի իմ վայրը, իմ հանդիպման, արեք մի հատ ձեզ ցույց տամ, թե ինչպիսի տեղը մեկ է, սա Խրոնինգեն քաղաքն է, այստեղ շատ հաճելի է ամեն ինչ,
Եվ տեսնում եք թռչունները նույնիսկ այստեղ Ալսխոֆեր, սրանք մեծ ձուկուտողներ են, ջրի տակ մտնում են, ջրի տակ բռնում են։ Ես գնացի իմ գործերին, Ժորժ ջան, հույսով եմ ձեր մոտ ամեն ինչ լավ կլինի այսօր, սիրում հարգում եմ ձեզ, մնացեք բարով, Աստված ձեր հետ, Ժորժ ջան։